Երեկ որոշ կադրեր տեսա Էջմիածնում ոստիկանապետի ներկայությամբ։ Մեկ-երկու անգամ առիթ է եղել նախկինում ժամանակներ, ճանաչել եմ մարդուն, Արամ Ղազարյան, հա, կարծես թե նորմալ, որոշակի բարոյական բաներ ունեցող մարդ է, բայց ուղղակի խայտառակություններ երեկվա, ոչ միայն երեկվա, երեկվա իր ներկայությունը, երբ որ իր ներկայությամբ լրագրող է ուշաթափվում, երբ որ իր ներկայությամբ այդ խառնամբոխը, այդ անասնակերպերը, շատ կոպիտ բառեր չասենք, փորձում են գրոհել մայր տաճարը, եւ ինքը այդտեղ իր, ինչ են կոչում նրանք, բրետավորներով, բաներով փորձում է նրանց պաշտպանել, նրանց անվտանգությունը ապահովել եւ ապահովել տիրադավերի, չգիտեմ, 7-ն էին, 8-ն էին, 9-ն էին, 3 ներկա, 7.5։ Նրանց, հա, նրանց եւ անվտանգությունը եւ նրանց փախուստը։